Բարև ձեզ, Արամիդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արարատ լերը դարվավ մինիղանագի ուրիշ կեղեցկություն ունի։ Մեկնարկեր է Հայաստանի Հանրապետության զինված ուժերու ղեկավար գազմի քորձնական հավաքը, ներկա եղել են Արցախի պաշտպանության բանակի հրամ գազմի ներկայացուցիչները։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սարգսյանը շնորհավորական ուղերձ է Հունաստանի նախագահին։ Էրդողանը կայցել է Ռուսաստան։ 30 տարի դեպա ցեղասպանություն, նոր քիրք Թուրքիայում գողմե ցեղասպանվածներու մասին։ Փորձեր են քննել Թաթի վանքի հանրահայտ զույգ խաչքարերը, Սամուել Գարավետյան։ Արևմտյան Հայաստանի ամենաբարձր կակատին Արարատ լերան և փոքր Մասիսի կակատին վրա հայտնված ամբերը աննկարագրելի քեղեցիկ դեսարան հարաճածուցեր են, անցրևային դեղումներ են հետո Արարատի գլխուն գրգին գլխարկիշեցնող ամբ գոյացերը։ 5165 մետր պարսություն ունեցող Արարատի կակատին հաջախ կգոյանան ամբե գլխարկներ։ Այս աննկարագրելի քեղեցիկ բնական երևույթը դեսանելի էր նաև Իրանեն, Արևելյան Հայաստանեն և Նախիջևանեն։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության վարչական համալիրեն ներս մարտի 25-ին մեկնարկել է զինված ուժերու ղեկավար գազմի քորձնական հավաքը։ Հայկական երկու հանրապետություններու զինված ուժերու փոխգործակցության շրջանագեն ներս հավաքին ներգրավված է նաև Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի հրամ գազմի ներկայացուցիչները։ Պաշտպանության նախարարությունը news.am-ին գահայտնեն, որ ողջունելով հավաքի մասնագետները եւ զինված ուժերու ղեկավար գազմի քիլելիկներու կատարելակորձման դեսագետով կարևորելով ամենամյա հավաքներու թերն ու նշանակությունը, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հանդես եկել էր ռազմական իրավիճակը տարածաշրջանի անգեփոխող հնարավոր զարգացումները թեմայով դասախոսությամբ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը շնորհավորական ուղերձ հղել է Հունաստանի Հանրապետության նախագահ Պրոկոպիոս Պավլոպուլոսին երկրի ազգային դոնի անկախության օրվան արթիվ։ Նախագահ Արմեն Սարգսյանը համոզմունք հայտնել է, որ Հայաստանի եւ Հունաստանի միջև արգա արդյունավետ փոխգործակցությունը շարունակական բնույթ պիտի կրե, ծառայելով երկու երկիներու առաջընթացին ու փարգավաճման։ Թուրքիա նախագահ Թայպ Էրդողանի այցը Ռուսաստանի Թաշնություն նախատեսված է ապրիլի 8-ին, գահայտնի Ռիա Նովոստին՝ վկայակոչելով թուրք առաջնորդի մամուլի ծառայությունը։ Գսպասվի, որ մեր նախագահը Ռուսաստան այցելել է ապրիլի 8-ին, նշված է հաղորդակցության մեջ։ Թուրքիա մշակույթի և զբոսաշրջության փոխնախարար Ահմեդ Հալուկ Թուրսունն ավելի վաղ հայտարարել էր, որ ապրիլի 8-ին Մոսկվայի մեծ սադրոնի մեջ Դրոյա թրքական օպերայի կատարմամբ պաշտոնապես պիտի փածվի Ռուսաստանի և Թուրքիա մշակույթի և զբոսաշրջության հրաշալի դարին, որը փածման արարողության կսպասվի երկու երկիրներու նախագահներու մասնակցությունը։ Բրիտանացի հայտնի պատմապան The Independent-ի թղթակից Ռոբերտ Ֆիսկը իր վերջին հոդվածով անդրադարձել է հրեա պատմապան Բենի Մորիսի 30 տարի դեպած ցեղասպանություն քիրքին, նվիրված թուրք ղեկավարներու կողմէ ցեղասպանված ասկերուն։ Ըստ հեղինակին, 9 երկար տարիներ պահանջել են քիրքը ավարտուն դեսքի բերելու համար։ Քիրքին մեջ կպատմվի Աթաթուրքի անմիջական մասնակցության մասին 2.5 միլիոն քրիստոնյաներու սպանտի կազմակերպման։ Գրոնները իսկապես մարդկանց կթերթեն ծայրահեղ բռնություններու սերը հեղինակը։ Քիրքի համահեղինակն է մեկ այլ հրեա պատմապան Թրոր Զևին։ Քիրքը ապրիլին հրադարակվելու է Հարվարդի համալսարանի և կենթաթրվի, որ մեծ զայրույթ կառաջացնի թուրքերու մոտ։ Քիրքով գշեշտվի այն գարձիկը, որ 30 տարի դեված հայերու, հույներու և ասորիներու ցեղասպանությունները իրականացվել են իսլամեն ոգեշնչվելով։ Սակայն Ֆիսկը գտնել է 35 տարի հայերու թեմ ցեղասպանության մասին քրելով, «Ես կգասկածեմ, որ ջիհադը եղել է ցեղասպանության հիմքը»։ Իհարկե մուֆտիներուն ըսվեր էր, թե իբր գիրականացվի գրոնական Սուրբ Պատերազմ քրիստոնյաներու թեմ։ Իրականությունը փաստելու համար, սակայն, կարելի է ուղղակի հաշվի առնել այն փաստերը, որ գերմանացի զինվորները գմարզեին թրքական բանակը, գերմանացի դիվանագետներ ու բիզնեսմեններ աշխատեին Թուրքիո մեջ, որոնք բարբերաբար նամակներ կգրեին իրենց երկիր ու կբատմեին իրենց դեսաձը։ Ինձապշեցուց Մորիսի ու Զևի բնդումը ծայրահեղ գրոնականության վերաբերյալ։ Ֆիսկը հոդվածով նաև քանի մահայի օդարացքի պաշտոնյաներու և միսիոններու վկայությունները գպերը աբացուցելով, որ Թուրքիան պետականորեն ծրագրավոր էր և իրակորձեր է ցեղասպանությունը։ Հոդվածի վերջը Ֆիսկը գպերը ամերիկացի միսիոներներեն մեկուն խոսքը թուրքերը հարբեր էին, արյունեն, բռնապարութենեն, թաժանը սպանտեն ու իրենց ուժեղ սկալեն։ Հուշարձանակեց Սամուել Գարաբեդյանը իր Facebook-յան էջին անդրադարձել է Դաթի վանքի զույգ խաչքարերուն։ 1880-ական թվականներուն երկու բրիտանացի ցանկացել էին 10,000 ռուբլիով քնել այս խաչքարերը և անկելյա փոխադրել։ Մերոնք մերժաձեին։ 1887-1890 թվականներուն երկու ֆրանսացի նույն առաջարկը ըրեր և թարցիալ մերժվեր էին։ 1901 թվականին ֆրանսացի նույն փորձը ըրեր էր գրգին Աբարթյուն, բադիվ փոլորանոնց, ովքեր շարունակապար գանխեր են ասկային հարստության օդարման փորձերը։ Նկարներուն վրա իրենց ծննդավայրին կանգնած Թաթի վանքի զույգ խաչքարերը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։
Հաջորդին ցեզի կներկայացնենք դարոնցիներ ծրոնքի դերի ստեղծագործությունը։ Սարովագյան ողջովանդակները կներկայացված Արեմ Մադյան, Հայաստանի Պետական Հեռուստատեսության 60-ական գայքեր չեն, մնացեք խաղությամբ։